Hovհաննես Հարությունյանի քաղաքացիական նախաձեռնության նամակ պահանջը։ Ի պաշտպանություն Hovհաննես Հարությունյանի նախաձեռնությունը, անկախ քաղաքացիական նախաձեռնություն է, որը ստեղծել է պարզելու, թե ինչ է իրականում կատարվում Սասնա Ծռեր խմբի անդամ Hovհաննես Հարությունյանի հետ։ Սասնա Ծռեր խմբի անդամ 20-ամյա Hovհաննես Հարությունյանը 2016 թվականի հուլիսի 26-ին գիշերը ժամը 1-ի սահմաններում Երևան քաղաքի Երևանի վարչական շրջանի ՊՊՑ գնդում ոստիկանության պատնեշից արձակված գրակոստների արդյունքում տեղափոխվել է Երևանի բժշկական կենտրոն։ Աչոտքի ներողություն։ Գրակոստների արդյունքում Աչոտքի երկու հատվածներում հրազենային վիրավորում է ստացել և մոտ 2 ժամանց տեղափոխվել է Երևանի վարչական կենտրոն, որտեղ անմիջապես Հովհաննեսի ոտքից որոշ բեկորներ են հեռացել, բայց բուն վիրահատությունն այդպես էլ մինչ օրս չեն իրականացրել։ Նույն օրը Հովհաննեսը տեղափոխվել է դատապարտյալների հիվանդանոց, Գրակատորական հիմնարկի վիրաբուժական բաժանմունք, որն էլ ենթադրում էր, որ Հովհաննես Հարությունյանին անհրաժեշտ էր վիրահատություն։ Բացի այդ, բժիշկների կողմից բազմիցս հայտարարել է, որ Հովհաննեսին բարդ վիրահատություն է սպասում, այսինքն իրենց կողմից դա չի հերքվել։ Սեպտեմբերի 8-ին Հովհաննես Հարությունյանին տեղափոխել են Էրեբունի բժշկական կենտրոն, կատարել բուժհնում և հետազոտություն, նախապատրաստելով աջ ոտքի վիրահատությունը։ Սակայն վիրահատությունը տեղի չի ունեցել և սեպտեմբերի 12-ին բժշկական կենտրոնից անսպասելիորեն տեղափոխել են Գրակատարողական հիմնարկ։ Հովհաննես Հարությունյանի պաշտպան Հայարփի Սարգսյանը բազմիցս տեղեկացրել է, որ Հովհաննեսի վիրահատությունը պարբերաբար հետաձգվել է բժիշկների կողմից հնչեցրած տարբեր պատճառաբանություններով, մեկ հայտարարելով, որ վիրահատություն պետք է իրականացվի, սակայն վերքերը լավանալուց հետո միայն, այնուհետ, որ վիրահատությունն անհրաժեշտ չէ և պետք է անշարժացնել ոտքը 1 ամիս ժամկետով։ Դա հաստատվում է Էրեբունի բժշկական կենտրոնի տնօրենի կողմից արված հայտարարություններով։ 1 ամիսն անցել է և հիմա Հովհաննեսի ոտքի գույնը փոխվել է, զգալիորեն կախված վիճակում և ձախ ոտքի համեմատ ավելի է մկանում, քան հորիզոնական դիրքում։ Նա չի կարողանում աջ ոտքը դնել գետնին, տեղաշարժում է հենակների օգնությամբ, չի կարողանում լիարժեք շարժել ծունկը, ոտքը ծալում է, սակայն չի կարողանում տարածել իր կողմից ուժ գործադրելու միջոցով։ Այժմ բժիշկները նշում են, որ Հովհաննեսը պիտի շարժումներ կատարեր այն դեպքում, երբ հայտարարում էին անշարժացման անհրաժեշտության մասին։ Անհիմն է Հովհաննեսի կալանումն այն դեպքում, երբ նա ունի լուրջ առողջական խնդիր, ուստի անհրաժեշտ է վերացնել կալանքը, որպեսզի կազմակերպվի նրա լիարժեք բուժումը։ Ելնելով վերջին փաստերից, ի պաշտպանություն Հովհաննես Հարությունյանի անկախ քաղաքացիական նախաձեռնությունը ներկայացնում է մի շարք պահանջներ, որոնք են. Պահանջներից առաջնայինն է թույլատրել նախաձեռնության կողմից վստահված պատվիրակությանը տեսակցել Հովհաննես Հարությունյանին, Հովհաննես Հարությունյանին տեղափոխել քաղաքացիական հիվանդանոց հետազոտության, նախաձեռնությունն առողջապահության նախարարից, Արդարության նախարարից, Արդարության նախարարության դատապարտյալների հիվանդանոց ՔԿՀ-ից, Գրակատարողական վարչունից, Մարդու իրավունքների պաշտպանից պահանջում է պարզաբանումներ Հովհաննես Հարությունյանին պատշաճ բուժօգնություն տրամադրելու հարցում արժանացած ողջ խառնաշփոթի համար։ 4. Պատասխանել, թե ինչու չի իրականացվել վիրահատություն, քանի որ 2016 թվականի հուլիսի 26-ին տեղափոխվել է դատապարտյալների հիվանդանոցի վիրաբուժական բաժանմունք, իսկ բժիշկների կողմից բազմիցս հայտարարվել է վիրահատության արարողության մասին պարբերաբար հետաձգելով այն։ Եվ 5-րդ, վերացնել Հովհաննես Հարությունյանի խափանամիջոց կալանավորումը, որպեսզի ապահովի Հովհաննես Հարությունյանի լիարժեք բուժումը։ Խնդրում ենք ձեզ իրականացնել ձեր կողմից օրենքով ստանված բոլոր լիազորություններն այս պահանջը բավարարելու համար։ Տվյալ պահանջները 48 ժամվա ընթացքում չբավարարելու դեպքում պահանջելու ենք աշխատանքից ազատել Մարդու իրավունքների պաշտպանին, ՀԱ առողջապահության նախարարին, ՀԱ արդարադատության նախարարին, Էրեբունի բժշկական կենտրոնի տնօրենին, ՀԱ արդարադատության նախարարության Գրակատարողական վարչության պետին, ՀԱ Արդարության նախարարության դատապարտյալների հիվանդանոց ՔԿՀ պետին։ Պահանջները չկատարելու դեպքում քաղաքացիական նախաձեռնությունն այս հարցը միջազգայնացնում է ու ապահովում Հովհաննես Հարությունյանի բժշկական օգնությունը։ Ի պաշտպանություն Հովհաննես Հարությունյանի նախաձեռնությունը։ Այս նամակը 6 օրինակից է, մենք հանձնելու ենք Արդարության նախարարին, Մարդու իրավունքների պաշտպանին, հիմա կհանձնենք Գրակատարողական վարչության պետին, առողջապահական իրավունքի առաջին մարտիրակների վարչությունը խորագրով բժշկական միջազգային համաժողովին, որը տեղի ունենում Հյուրանոցում, եւ դատապարտյալների հիվանդանոցում։ Այսքան։